Եթեր շարունակում եմ ոլորակի հիմնական թողարկումը անդրադառնանք օրվա մի քանի կարևոր իրադարձություններին բարև ձեզ։ Կարևոր մի տեսանյութի մասին նախ մի քանի տողով։ Նորից ձեզ զգուշացնում եմ։ Փնտի կեցվածքով, քաղաքացիների հետ վարվելու ձևով, անշնորհքության համար շատ խստագույնս կպատժվեք մի անգամ։ Ձեր կողքի դստած բազում լավ տղաներ նորմալ ծառայություն են տանում։ Եվ ձեր անշնորհքությամբ, լեկտիությամբ վարկաբեկում եք ամբողջ մեր արած աշխատանք։ Եթե Լոռեցի ճանապարհային որոշ ոստիկաններ չեն ճանաչում, տեղեկացնենք, որ հրահանգն էր տվողը ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանն է, եւ ինչպես երևում է, վերջինս կատակ չի անում։ Ինչու են Լոռեցի ճանապարհային որոշ տեսուչները անտեսում ղեկավարի խիստ հանձնարարականները։ Թեմային կանդրադառնանք թողարկման ընթացքում, այժմ այլ թեմաներ։ Միջազգային մասնագիտական չափումներով Հայաստանի Հանրապետության գործարար միջավայրն առաջընթաց է ապրել։ Հանրապետության ղեկավարի անունից ավանդական ընդունելություն է կազմակերպվել Հայաստանի գործարար համայնքի համար։ Նախագահը խոստացել է, որ շարունակվելու է հարկային և մաքսային համակարգերի արդիականացումը, էական է դառնալու արդար դատական համակարգի դերը։ Հիմա առավել մանրամասն։ Կիսամյակային տվյալով երկրորդը, բայց առայժմ երկրորդը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ղեկավարը խոշոր հարկատուների ցանկում իրենց տեղն է ցույց տալիս։ Մաքսիմ Հակոբյանը նախագահի հետ զրույցում ընդգծել է, այս տարի էլ կոմբինատը շատ լավ աշխատեց, ցուցանիշները միայն աճել են, չեն նվազել, 35%-ից ոչ պակաս, բայց ավելի։ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի պետք է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կոլեկտիվիս գող լինի։ Մաքսիմ Հակոբյանը շարունակում է թվարկել, քանի տարի է կոմբինատը փայլուն հաջողությամբ է աչքի ընկնում, այս տարին էլ բացառություն չէ։ Նախագահ Սարգսյանին հպարտությամբ է հայտնել, խորհրդային տարիների նախագիծը կատարել են ու անցել, այնպես որ Մաքսիմ Հակոբյանը անհամբեր խոշորների ցանկին է սպասում, խոշորների խոշորը լինելու բոլոր նախադրյալները կան։ Եղել է 9 միլիոն տոննա տարվա մեջ արտադրողականություն է ունեցել հանքակարի վերամշակման, այսօր մենք արդեն 2013 թվականի համար հաստատել ենք մի քանի օր առաջ մեր բյուջեն, ունեմ 18.5 միլիոն։ 2012-ը կամփոփենք բյուջեի լիովին կատարված ցուցանիշով։ Այստեղ նախագահ Սարգսյանը որոշ հորետեսների համոզմունքը հիշեցրեց։ Նրանք ամբողջ տարվա ընթացքում իլուր աշխարհի հայտարարում էին, որ դա անհնար է։ Շատերն էին պնդում, թե մեկ տարում բյուջետային եկամուտները շուրջ 101 միլիարդ դրամով աճ կանխատեսել են իրականանալի նպատակադրում չէ։ Կյանքը ցույց տվեց, որ դա ճիշտ կարծիք չէ, բայց ասածս չի նշանակում, որ դա հեշտությամբ տրվեց։ Նախագահը այլ փաստ էլ մատնանշեց։ Միջազգային մասնագիտացված չափումներով հայաստանյան գործարար միջավայրը առաջընթաց է արձանագրել։ Դա կարևոր ձեռքբերում է, և այն Սերժ Սարգսյանի համոզմամբ կշարունակվի։ Գործարարների հետ հանդիպմանը նախագահը մի քանի անգամ շնորհակալություն բառն արտաբերեց։ Նրանք արձագանքել են բոլոր մարտահրավերներին։ Շնորհակալություն եմ հայտնում յուրաքանչյուրիդ ոչ միայն ձեր աշխատանքի, ձեր բոլոր նախաձեռնությունների ու դրանց արդյունքների համար, այլև այն համագործակցության համար, որն ունեցել ենք մենք տարվա ընթացքում։ Այս տարի բերքն առատ էր, վերամշակող ընկերություններն էլ լսել են իշխանության հորդորը, արել են ամեն ինչ, որ գյուղացու բերքը ջուրը չտանի։ Մթերումները ռեկորդային են, նաև իրացման նոր շուկաներն են առաջին պլանում։ Բերքը, ինչպես նշեց նախագահ, այս տարի աննախադեպ էր ու շատ էր։ Բանկերների համար ևս տարին լարված էր։ Ագբա Կրեդի Ագրիկոլը նախագահի հանձնարարությամբ իրականացրեց գյուղ ոլորտի վարկավորման, սուբսիդավորման ծրագիրը և հաջողությամբ։ Այդ ծրագիրը կլինի շարունակական նաև 2013 թվականի համար։ ՏՏ ոլորտն էլ 20% աճով է տարին փակում, 2013-ին ցուցանիշն ավելի ցայտուն կլինի, նոր ընկերություններ կհայտնվեն, կադրերի պատրաստման մրցակցությունը սուր կլինի։ Սինոպսիս Արմենիայի ղեկավարը նախագահի հետ նոր ծրագրի մասին է խոսել, ՂՏելեկոմի հետ են իրագործելու Արցախում։ Դա բավական կարևոր միջոցառում է Արցախի պետական համալսարանում, կապի համակարգերում միկրոէլեկտրոնիկայի դասավանդմամբ նոր ուսումնական ծրագիրը իրականացվելու։ Պետություն բիզնես երկխոսությունը կշարունակվի։ Նախագահ Սարգսյանը շեշտում է, համագործակցությունը պետք է ավելի խորանա։ Մեզ համար կարևոր է, որ յուրաքանչյուր նոր տարին լինի նախորդից ավելի արդյունավետ, լինի առանց սոցիալական և քաղաքական ցնցումների, և ավելացնի բարիկները
մեր երկրի ու ժողովրդի համար։ 2012-ը տարի էր, երբ իրականացավ այն, ինչի մասին շատ են խոսել երազել։ Գործարարների և արդյունաբերողների միության նախագահը նկատի ունի արդյունաբերական զարգացման նոր փուլը։ Տարին ամփոփելիս Արսեն Ղազարյանը վստահորեն հայտարարում է. 2013-ի ցուցանիշը մարդիկ իրենց կենսամակարդակի վրա կզգան։ Շարքային քաղաքացին պետք է զգա տնտեսական աճը ուղղակի ազդում է իր կենսամակարդակի վրա։ Այս հույսով ենք մտնում 2013. 2013-ի գլխավոր նպատակներից մեկը մրցակցային դաշտ ստեղծելն է լինելու։ Արհեստացին մենաշնորհային ընկերությունները պետք է արդար մրցակցեն և կունենան տնտեսական աշխուժություն, ինչպիսին տարածաշրջանում չկա։ Շաքե Ղազարյան, Պողոս Միրզոյան, Արմենիոս։ Հայաստանում Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերը տարին ամփոփել են աշխատանքը գնահատելով գերազանց։ Ռուս սահմանապահ զորքերը 2012-ի գրեթե բոլոր ծրագրերն իրականացրել են։ Թեմայի շարունակությունը։ Հայաստանում Ռուսաստանի սահմանապահ զորքերը ամփոփում են 2012-ը։ Բարեփոխումներն ու նորոգումների ծրագիրն իրականացրել են, ցուցանիշները գոհացնում են Վիկտոր Վլասովին։ Ռուսաստանի Դաշնության Անվտանգության Դաշնային Ծառայության Սահմանապահ Վարչության պետը վստահեցրեց, իրենց պարտքը կատարել են։ Обеспечение надёжной охраны. Սահմանապահ ռուսական զորքերը կատարել են իրենց վրա դրված խնդիրը։ Հիմնական աշխատանքը եղել է սահմանային ուղեկալների թարմացումն ու վերազինումը։ 5 միլիոն ռուբլու մեքենա են գնել, նորոգել են բոլոր հենակետերն ու անվտանգության համակարգեր անցկացրել։ Տարվա ընթացքում նաև սահմանային ճանապարհներն են կարգի բերել։ Մեր խնդիրը եղել է հենակետերի վերականգնումը, նոր լսարանների ու սահմանային դիտահարթակների թարմացումը, պայմանագրայինների հետ աշխատանքը։ Վլասովի խոսքով սահմանապահ ծառայությունը հետզհետե կվերացնի ժամկետային զինծառայողների ինստիտուտը։ 2 տարի սահմանին անցկացնող զինվորը մինչև հմտանում է իր գործում զորացրման ժամանակն է գալիս։ Պայմանագրային զինծառայողների հետ աշխատելն ավելի ձեռնտու է, քանի որ նրանք ավելի երկար ժամանակ են անցկացնում սահմանին ու զորացրման խնդիր չկա, տարեստարի նրանց փորձը ավելանում է։ Սահմանապահ հենակետերի ներուժը ոչ միայն զինվորներն են, այլև վարժացված շունները։ Հատուկ աշխատանք տանում են ամեն օր ու հատուկ մասնագետների օգնությամբ։ Մենք աշխատում ենք կինոլոգիական կենտրոնների հետ, մեր շները անցնում են քննություն սահմանախախտին բռնելու կամ հնարավոր վտանգը կանխազգալու հարցում։ Հայաստանի ու Ռուսաստանի գործակցությունը հունվարին կշարունակվի նոր կառույցի բացմամբ։ Կողմերը քննարկել են Հայաստանում Ռուսաստանի Դաշնության Ռոսգրանիցա պետական գործակալության ներկայացուցչության բացման հարցը։ Ներկայացուցչությունը կբացվի 2013-ի սկզբին, մինչև այդ պետք է կարգի բերվեն սահմանային ուղեկալները։ Արտաշատի ուղեկալները նորոգված են, մնում է Արմավիրի ու Գյումրիի ուղեկալները վերազինվեն։ Դավիթ Դավթյան, Անդրանիկ Մամիկոնյան, Արմնյուս։ Լուրը կուրախացնի հայ երգի գոհարները գնահատողներին։ Գոհար երգչախմբի մեկենաս և հիմնադիր Հարութ Խաչատուրյանի ջանքերով ստեղծվել է Գոհար երգարանը 101 երգով։ Հետագայում երգարանը հասանելի կլինի նաև ոչ հայախոս ընդդիմներին։ 101 հայկական երգ մեկ տեղում, խոսքն ամենևին էլ նոր ձայնական խտասկավառակի մասին չէ, սա նոր տպագիր երգարանը առաջինը տասնամյակների ընդմիջումից հետո։ Գաղափարը Գոհար երգչախմբի մեկենաս Հարութ Խաչատուրյանինն է։ Նոտայի բարձ քրությունը, որ ամեն մարդ կարենա նվակել, բարձ աշակերտնալ, դարեցնալ, երդասարտնալ։ Երգարանում ներառված է ամենահայկականը, հենց այն երգերը, որոնք ժամանակից դուրս են դարձել են պատմություն, ազգային բնավորություն ու կենցա։ Երգեր մեր անցյալի, ներկայի ու ապագայի մասին։ Երգարանի ստեղծմանը միայն Գոհար երգչախումբը չէ, որ մասնակցել է։ Երաժիշտներ ու երաժշտագետներ, լեզվաբաններ, նկարիչներ, մեկը նոտաներով, մյուսը գրիչով կամ գույներով ստեղծել են իրենց երգը Գոհարի էջերում։ Յուրաքանչյուր հայ, կարծում եմ, պետք է իր տան ունենա նման գիրք։ Հայերս մենք միշտ ունեցել ենք մեր տանը սովորույթ ունենալ երգարան, որ տոների կապակցությամբ այդ երգարանը բացվի և երգվի։ Միայն հայաստանաբնակների համար չէ, որ նախատեսված այս երգարանը։ Այստեղ ընդգրկված ստեղծագործությունները ներկայացված են նաև անգլերեն տարադարձումներով ոչ հայախոս հայերի համար։ Այս գիրքը անցնի մարդկանց ցերկը, իմանան, որ ինչպես այս երկերը, հայկական սիրված բոլոր երկերը երկված են։ Երգարանը ստեղծողները վստահ են, սա կդառնա լավագույն միջոցներից մեկը հիշեցնելու հայկականը, հայերենն ու ապագա սերունդներին օգնելու հայ մնալ։ Լուսին Մկրչյան, Արմյուս։
Տեղական թեմաներ 2012 թվականի հունիսից Վանաձորում գործում է Էդմոն Մարուկյանի падգամավորական գրասենյակը։ Այսօր падգամավորը մամուլի ասուլիս է հրավիրել ներկայացնելով հաշվետվություն ազգային ժողովի 5-րդ գումարման առաջին նստաշրջանում իր գործունեության մասին։ Падգամավորն իր կողմից իրականացրած աշխատանքը համարում է ծանրաբեռնված, միևնույն ժամանակ գնահատում է արդյունավետ։ Անցնող 6 ամիսների ընթացքում Մարուկյանին դիմել է 300 քաղաքացի Վանաձորից եւ Երևանից։ Խնդիրները հիմնականում եղել են սոցիալական, իրավական բնույթի, հնարավորության սահմաններում դրանց լուծումներ են տրվել։ Լրագրողների հետ զրույցում նշել է падգամավորը։ Գործում է նաև Էդմոն Մարուկյանի ինտերնետային կայքը, որտեղ զտեղված է падգամավորի ամբողջական գործունեությունը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է եղել նաև հուշարձանների տեղափոխման խնդրին։ Վերջինիս հետ կապված падգամավորը խոստանում է լինել հետամուտ, առաջարկելով հանրային լսումներ, քննարկվել է նաև ավանդների հատուցման հարցը։ Ես առաջարկություն եմ ներկայացրել, որ փոխհատուցումը տրվի նաև նրանց ժառանգներին, բնականաբար ուսումնասիրելով նրանց սոցիալական կարգավիճակը։ Եթե կպարզվի, որ սոցիալական կարգավիճակը բարվոք է, հա, այս առումով դուք սոցիալական նպաստ որպես մեկ տա, բայց ավանդի փոխհատուցման առումով մեր երկրում նման ինստիտուտ չի դրվել։ Ուղղակի ժամանակին որոշակի նախընտրական քաղաքական նկատառումներից ելնելով մարդկանց ներկայացվել է, որ ժողովուրդ ջան, սկսում ենք ավանդները տալ, որոշակի քաղաքական ուժեր սա օգտագործել են, եւ հիմա այդ թյուրընբռնումը, թյուրընկալումը քաղաքացիների մեջ կա, թե Հայաստանի Հանրապետությունը ավանդները վերադարձում է, նման բան չկա։ Նաեւ ֆինանսների փոխնախարարն էր պնդում, որ անհնար է ավանդները վերադարձնի Հայաստանի Հանրապետությունը։ Այսօր հարկ ենք համարել անդրադառնալ ճանապարհային ոստիկանության աշխատանքին կամ անգործությանը, անտեղի մեքենաներ կանգնեցնելուն, մի խոսքով նրանց կողմից թույլ տրված խախտումների մի ամբողջ շարքի։ Հանրապետական լրատվամիջոցները հաճախ են խոսում այս մասին, եւ Երևանում ոստիկանները համեմատաբար զգոնացել են։ Լոռու մարզում, ինչպես երևում է, ճիշտ հակառակն է։ Մենք մեր մասով խոստանում ենք պարբերաբար անդրադառնալ ճանապարհային ոստիկանի աշխատանքին, թե դրական, թե բացասական կողմերից։ Լրիվ դու ոչ խառնում ես սա։ Փնտի կեցվածքով, քաղաքացիների հետ վարվելու ձևով, անշնորհքության համար շատ խստագույնս կպատժվեք մյուս անգամ։ Պաշտոնական դիրքը չարաշահած ու ծառայությունից անվերադարձ վտարված ճանապարհային ոստիկաններ։ Վանաձորցի ոստիկաններին երևում է չի զգոնացրել վերջերս համացանցում հայտնված եւ մեծ աղմուկ հանած տեսանյութը գործընկերների մասնակցությամբ։ Տեսանյութում պարզ երևում է, ինչպես են ճանապարհային ոստիկանության տեսուչները խախտում երթևեկության կանոնները, հատում հոծգիծը, վերջում էլ դեպքի վայրը լքելուց առաջ իրենց անպարկեշտ արտահայտություններ թույլ տալիս։ Տեսանյութի հերոսները ծառայողական քննության արդյունքում շատ շուտով ազատվեցին զբաղեցրած պաշտոնից։ Դեպքը գրանցվել է մայրաքաղաքում, բայց հավատացնում ենք, որ Վանաձորում պատկերն այնքան էլ չի տարբերվում։ Իրենց նախկին գործընկերների դարը ճակատագիրը երևում է Վանաձորցի որոշ ճանապարհային ոստիկանների չի էլ հետաքրքրում, կամ Երևանցի գործազուրկ ճանապարհային ոստիկանների վրեժն են որոշել վարորդներից անել, կամ էլ ուղակի ժողովրդի լեզվով ասած որսի սեզոն է բացվել։ Անտեղի ու անօրինական կանգնեցնում են մեքենաներ, փորձում խախտում գտնել, այդ ընթացքում բազմաթիվ խախտումներ կատարելով։ Մինչդեռ երկրի ոստիկանապետն ընդամենը օրեր առաջ էր ոլորտի անբարեխիղճ աշխատակիցների կամերը ձգել։ Խնդրել, առաջարկել, հորդորել եմ ձեզ, որպիսի լավ ոստիկանի աշխատանքը, ինչ-որ մի փնթի անշնորհք ոստիկան չախտոտի, չպչացնի։ Առավոտից երեկո, գիշեր ցերեկ աշխատում են ոստիկանները, եւ հանկարծ վերջներ հայտնվում են մարդիկ, որոնք հասարակական կարծիք են փոխում մեր մասին, լավին վատի հետ խառնելով։ Երևում է, որոշ ոստիկաններ կամ այդ օրը լուրեր չեն նայել, կամ էլ ոստիկանապետի խոսքերին լուրջ չեն վերաբերվել, համենայն դեպս Վանաձորում։ Իրավախախտ ոստիկանների մասնակցությամբ կադրերը նկարահանվել են մայրաքաղաքում, բայց մեզ մոտ էլ մի քանի ժամ մեքենա վարելուց հետո դժվար չի լինի խախտումների նմանատիպ հիթ շքերթ կազմել։ Հանուն արդարության նկատենք նաև բարեխիղճ ճանապարհային ոստիկանների, ովքեր հարգելով վերադասի կարգադրությունը, գործում են բացառապես օրենքին համապատասխան։ Ինչևէ, Ֆորտունա հեռուստաընկերությունը խոստանում է այսուհետ առավել հետևողական լինել ճանապարհային ոստիկանների ավտոարշավներն ու խախտումները հանրության դատին հանձնելու գործում։ Իդեպ դիմում ենք նաև հեռուստադիտողներին, եթե ունեք արձանագրած խախտումների դեպքեր կամ ճանապարհային ոստիկանը անհարկի կանգնեցրել է ձեր մեքենան եւ այդ ամենը ձեր կողմից տեսագրվել է, կարող եք ուղարկել Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն։ Խոստանում ենք անդրադառնալ։
Լիարժեք հանգիստ, ակտիվ քննարկումներ, տարաբնույթ մրցույթներ, երկպար բազմաթիվ փոխադարձանակ ընկալներ եւ ամենակարևորը շատ բարձր տրամադրություն, ասում են այսպեսին է եղել Լոռու մարզի 300 երիտասարդների երրորդ հավաքը ծաղկաձորում, որը նրանց համար կազմակերպել էր Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Ծաղկաձորից Սարգիս Գոգորյանի առավել ընդգրկուն անդրադարձը։ Լոռեցի հազարավոր երիտասարդներ անցած տարիների ընթացքում մասնակցել են Կարեն և Սամվել Կարապետյանների տրամադրած միջոցներով կազմակերպված հավաքանգստին, որն ավանդույթի համաձայն անցկացվում է Ծաղկաձորում։ Օգոստոսին տեղի ունեցած հավաքանգստին հաջորդեց դեկտեմբերին, եւս 300 երիտասարդ հնարավորություն ունեցավ նոր ծանոթություններ ձեռք բերել, առնչվել արվեստի եւ սպորտի հետ, եւ որ նույնքան կարևոր է հանգստանալ։ Շատ եմ կարևորում առաջինը ծանոթություն լոռվա երիտասարդների միջև, շփումներ, հարազատություն։ Կազմակերպեցին շատ խաղեր, շատ հաճելի էր։ Խաղացինք, հետաքրքիր ժամանակ անցկացրեցինք, ամեն ինչ շատ լավ էր կազմակերպված։ Տարբեր սպորտային միջոցառումներ, թե ինչ որ խաղեր, ոչ մեկ չի մնում ազատ, բոլորը շատ ուրախ, սվարթ։ Նման հավաքները հնարավորություն են տալիս առավել ակտիվ դիրքորոշումներ ձևավորել, նշում է Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավար Արտակ Ճաղարյանը։ Երիտասարդների հետ հանդիպման ընթացքում կարևորվեց նաև երիտասարդների նախաձեռնողականությունը։ Վերջիններս պետք է ակտիվ լինեն, ողոքելու փոխարեն էլ նպաստեն խնդիրների լուծմանը։ Մեկ այլ բանը, երբ խնդիրներից անընդհատ դժգոհում ենք, բայց երբ այլ բանը, երբ որ երկու գլխավոր խնդիր են լուծում, այդ խնդիրների լուծման առաջարկությամբ ենք հանդես գալի մի կողմից, եւ մյուս կողմից ինքներս ենք փորձում մեր հնարավորության սահմաններում նպաստել այդ խնդիրների լուծմանը մեր տեղում։ Որտեղ բանկերությունը իսկապես եղել է ու միշտ էլ լինել է լեզի կողքին, երիտասարդների կողքին, համալեք դուք իրար թիկունքին, մենք ձեր թիկունքին, եւ համատեղ ծրագրեր միշտ կարող ենք իրականացնել։ Իմ խնդրանքը ընդհանրապես, ես շատ ուրախ կլինեմ, եթե երիտասարդական կազմակերպությունը մեր, ես էլ եմ համարում ձեր կազմակերպության այս կազմակերպության անդամ, տարբեր ծրագրերով, հեռուստատեսային ծրագրերով հանդես գա քննարկումներին, քննարկենք, խնդրեմ պարոն Բադոյանի կարող եք ներկայացնել ցանկացած տիպի ծրագիր, մի փոքր ակտիվանանք։ Առաջին անգամ չէ, առիթի մեկ հպարտանալու ձեզ նոր, ուրախանալու ձեզ։ Ես իսկ շնորհավորում եմ։ Վերջապես ձեր սերունդը լրջորեն ընդունում է հստակում։ Եվ կապ չունի ով ձեզանց, կարող է ձեզնից։ Հպարտությամբ ասում ենք, որ լոռվա երիտասարդությունը մեր ամենաակտիվ երիտասարդներից է։ Լոռվա երիտասարդական կազմակերպությունները մեր ամենաակտիվ կազմակերպություններից է։ Երիտասարդության ուղղված քաղաքականությունը շատ տեսանելի եւ շոշափելի։ Տաշիր հիմնադրամը տրամադրել է մեր երիտասարդներին։ Շնորհակալություն։ Սամվել և Կարեն Կարապետյանների համար առավել կարևոր է ամենատարբեր անկյուններից հավաքված Լոռեցի երիտասարդների միությունը, որ մինչ օրս տվել է ցանկալի արդյունք, ծնվել են նոր գաղափարներ, երիտասարդների միջև ստեղծվել են արդյունավետ կապեր։ Ծրագրի նպատակն է Լոռեցի երիտասարդներին համախմբել, ապահովել Լոռեցի երիտասարդների ակտիվ շփումը, ծրագրերի քննարկում, փորձի փոխանակություն, ինչպես նաև երիտասարդների շրջանում ավելի նոր ծրագրերի եւ գաղափարների քննարկում, մշակում եւ իրականացում, որպեսզի մեր առօրյան դարձնել ավելի հետաքրքիր, երիտասարդության ձայնը դարձնել ավելի լսելի եւ ի վերջո հասարակության շրջանում բարձրացնել երիտասարդության դերը։ Նախատեսված ու չնախատեսված հանդիպումներ, խաղեր, մշակույթ, անակնկալներ, երիտասարդների անակնկալ նախաձեռնություններ, մի խոսքով ակտիվ հանգիստ, որն ուղեկցվում էր ամենատարբեր ու երիտասարդների համար կարևոր իրողություններով, վերջում նաև պարգևատրումներ ու տրամաբանական ավարտ, որն էլ իր հերթին եւս 300 երիտասարդի խոստանում է ակտիվ հանգիստ արդեն հունվարին։ Կարապետյան եղբայրների այս նախաձեռնության կազմակերպչական աշխատանքներն այս անգամ լավագույնս կազմակերպել էր Լոռու երիտասարդ ցերունդ հասարակական կազմակերպությունը։ Սարգիս Գոգորյան, Ազգանուժ Մկրտչյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն։ Իսկ թողարկման այս հատվածը եղանակին է ինձ միացել Էռնա Անտոնյանը։ Բարի երեկո, Էռնա։ Բարի երեկո, Աննա։ Էռնա, ջերմ նորությունների քեզնից իհարկե չենք սպասում, ինչ կա աշխարհում։
Հիմա անդրադառնանք աշխարհի սառնամանիքներին, մի քանի երկրներում, ճապոնական մի շարք շրջաններում ռեկորդային սառնամանիքներ են տեղի իշխանությունները նախազգուշացրել են ձնաբքի եւ փոթորկաբեր քամիների մասին։ Հոկայդո կղզու Ֆուրանո քաղաքում այսօր ջերմաչափը ցելսիուսի սանդղակով 0-ից 28.4 աստիճան ներքև է եղել։ Սա գրանցված ամենացածր ցուցանիշն է։ Ռեկորդը սահմանվել նաեւ Տոկիոյից հյուսիս գտնվող Յորիա քաղաքում։ Սնդիկիսյունն այդ տաք շրջանում իջել է 8.2 աստիճան ցրտի։ Սպասվում է, որ օրվա ընթացքում ճապոնական գլխավոր Հոնայո կղզու հյուսիս արևելքով մինչև 80 սանտիմետր ձյուն կտեղա, այնտեղ կանխատեսվում է ուժեղ քամի, դրա արագությունը կարող է գերազանցել 30 մետր վայրկյանը։ Աննա, մտածում եմ, չհրավիրենք նրանց մեզ մոտ ապրելու, գոնե ձմեռը տաք պայմաններում կդիմավորեն։ Դե ներկայացրու մեր երկրի կանխատեսումները եւ նրանք կորոշեն։ Շատ լավ, այս պահին եղանակ նստ Մեդիո TV-ի տվյալների։ Հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի անտիցիկլոնի ազդեցությամբ, գրեթե ողջ տարածքում կդիտվի առանց տեղումների մեծ մասամբ արևային եղանակ։ Արայժմ թույլ տեղումները կպահպանվեն առանձին արևելյան եւ հարավային շրջաններում։ Օդի ջերմաստիճանը եւ գիշերը եւ ցերեկը զգալի կնվազի 3-ից 4 աստիճանով, սակայն էլ ավելի էական նվազում է սպասվում 26-ի գիշերը։ Առանձին վայրերում դիտվի մարախուղ եւ ցածր տեսանելիություն, քամի լեռներում եւ լեռնանցքներում հնարավոր է բուք, ճանապարհներին սպասվում է մերկասառույց։ Տեղացած առատ ձյան հետևանքով դժվար անցանելիություն է։ Լոռումարզում գիշերը կլինի 11 աստիճան ցուրտ, ցերեկը 0 աստիճան։ Լոռումարզի քաղաքներից Դաշիրում կդիտվի գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը 0 աստիճան։ Սպիտակում գիշերը 7 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան տաքություն։ Ստեփանավանում գիշերը 8 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան ցուրտ։ Իսկ մարզկենտրոն Վանաձորում գիշերը 6 աստիճան ցուրտ, ցերեկը 1 աստիճան տաքություն։ Երևանում կդիտվի փոփոխական անբավարարություն առանց տեղումների եղանակ, հնարավոր է մարախուղ ցածր տեսանելիություն, տեղ-տեղ քամի։ Մայրաքաղաքում սպասվում է առավելագույնը 2 աստիճան տաքություն։ Անկախ եղանակային կանխատեսումների ճպտացեք հաճախ։ Շնորհակալություններ, նա քեզ էլ նախատնական ջերմ տրամադրություն ենք մաղթում։ Շնորհակալ եմ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, իսկ մոլորակն այսօր այսպիսին էր, հետևեք մեր թողարկումներին, իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս և մաղթում ամենայն բարիք, ցտեսություն։